Հայաստանի Հանրապետական Կուսակցության կազմակերպչական հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Թաթևոսյանը, ում նախորդին ՀՀԿ անդամագրվելու համար դիմում էր հանձնել ազգային ժողովի անկախ պատգամավոր Հակոբ Հակոբյանը, թիվ 41 ընտրատարածքից 3 թերթի թղթակցին ասել է, որ քննարկել են Հակոբյանի դիմումը եւ ընդունել հանրապետական կուսակցություն։ Հարցին, թե այսինքն արդեն հստակ է նաեւ, որ ՀՀԿ-ն թիվ 41 ընտրատարածքում հենց Հակոբ Հակոբյանի թեկնածությունն է առաջադրելու, Թաթևոսյանը պատասխանել է. ակնկալվում է, որ նրանք առաջադրենք, բայց վերջնական որոշում դեռ չկա, գործադիրում հարցը դեռ չի քննարկվել։